րոպե մի գնա, Ռոբերտ Սերջը եւ մյուսները, ովքեր մի րոպե, հանգիստ, ես ձեզ լսեցի, դուք են ինձ լսեցի, ես ձեզ լսեցի, ուրեմն այն մասկեքով, որ Ղարաբաղի ակցենտով խոսում է, դրանք փախածներն են։ Այսպես է արձագանքում Նիկոլ Փաշինյանը մի կնոջ, ում եղբայրն անհետ կորած է։ Կինը նրան դիմում է բռնի անհետացածների գործով, ասում է, որ նա գողացել է իր հայրենիքը եւ շարունակում է գողանալ։ Սերունդ է ոչնչացրել, քանդել է մեր երկիրը։ Եվ ահա այսպիսի արձագանքի է արժանանում։ Դրանից օրեր առաջ ՔՊ-ի նախընտրական պաստառը պոկելու համար կալանավորվել եւ քրեական գործ է հարուցվել մի քաղաքացու նկատմամբ։ Քաղաքացուն տեղափոխել են հոգեբուժարան, որտեղ նա կախվելու միջոցով ինքնասպան է եղել։ Հիշեցնենք, որ քարոզչական պաստառ պոկելու համար քրեական գործ չպետք է հարուցվի։ Նախատեսվում է վարչական տուգանք, առավելագույնը 100,000 դրամի չափով։ Տեսանք, թե ինչպես են Նիկոլ Փաշինյանի աջակիցները բերանը փակում եւ հեռացնում Նիկոլ Փաշինյանից պապիկի, ով Ազատի զորամասում հրդեհի պատճառով զոհվածի պապ է։ Տեսանք, թե ինչպես է Նիկոլ Փաշինյանի աջակիցները հարձակվում մի երիտասարդի վրա, ով թույլ չի տալիս, որ իրենց մեքենայից ամրացնեն Նիկոլ Փաշինյանի քարոզչական պաստառը։ Իսկ այսօր տեսնում ենք, ինչպես են ՔՊԱ-ականները հարձակվում եւ սպառում 16-ամյա երիտասարդին նրանց հետ համաձայն չլինելու պատճառով։ 3 կալանավորել եւ խուլիգանության հոդվածով քրեական գործ են հարուցել արցախցի մի տղամարդու նկատմամբ, ով վիճում է Նիկոլ Փաշինյանի հետ քարոզարշավի ընթացքում։ Նաեւ տեսանք, թե ինչպես մի անհայտ տեսագրության միջոցով, որը ոչ մեկս մինչև այդ չէինք տեսել, Նիկոլ Փաշինյանը ներկայացրեց դա որպես արցախցիների կողմից իրեն սպառնալիք եւ քարոզարշավի մի քանի օրը նվիրեց արցախցիների նկատմամբ ատելության, թշնամանքի քարոզին։ Շատերն ասում են, որ Նիկոլ Փաշինյանը չի կարող կեղծել ընտրությունները, որովհետեւ չի կարող փաստացի մտնել քվեախցիկ եւ փոխել արդյունքները, սակայն ատելության, թշնամանքի, վախի մթնոլորտը արդեն իսկ թույլ չեն տալիս կազմակերպել ազատ, անկախ, թափանցիկ ընտրություններ։ Որպեսզի վախի, թշնամանքի, ատելության եւ պառակտման այս մթնոլորտը չշարունակվի, շատ կարեւոր է ընտրություններին ունենալ մասնակցության բարձր, աննախադեպ բարձր ցուցանիշ, եւ դա կարող ենք անել յուրաքանչյուրս մասնակցելով եւ ընտրելով այն ուժի, որը ունի անցնելու բարձր հավանականություն եւ չի համագործակցի այս ռեժիմի հետ։